Շաբաթներ առաջ Նոր Նորքի թաղապետը իր մի քանի աշխատակիցների հետ հարձակվել էր քաղաքացի Արտուր Չախոյանի վրա և դաժան ծեծի ենթարկել նրան։ Այս միջադեպից հետո Հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանը հայտարարեց, որ թաղապետը չպետք է հրաժարական տա, քանի որ նա ըստ իր խոսքերի այդ կերպ պաշտպանել է ժողովրդավարությունը։ Այնուհետև նույն կուսակցության անդամ հանդիսացող այլ պաշտոնյաներ հայտարարեցին, որ Նոր Նորքի թաղապետի հրաժարականի դեպքում իրենք ևս կհեռանան։ Հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանը շանտաժի միջոցով ճնշում էր գործադրում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վրա այնքան ժամանակ, քանի դեռ ԿՊ-ում չսկսեցին գիտակցել, որ ամեն օր կորուստներ են ունենում, հանրությունը օրեցօր ավելի մեծ ատելությամբ է լցվում նրանց հանդեպ, նույնիսկ ավելի, քան նախկինում ամենաօդիոզ պաշտոնյաների։ Մեր տեղեկություններով Տիգրան Ավինյանը կոնկրետ պահանջ է առաջադրել, որ ԿՊ-ն պետք է ամեն կերպ հասնի այդ անձի պաշտոնանկությանը, հակառակ պարագայում նա վստահեցրել է, որ քաղաքը կառավարելը կդառնա անհնար, քանի որ կստացվի, որ ինքն աշխատում է Արամ Սարգսյանի մոտ։ Այս մեսիջները տեղ են հասել, ինչի արդյունքում Արամ Սարգսյանին ստիպել են թքածը լիզել, հեռացնելով Նոր Նորքի թաղապետին։ Այժմ Արամ Սարգսյանը մի փոքր նեղացած է, քանի որ Տիգրան Ավինյանը կարողացել է քացով իր հետևին տալ ու ստիպել նրան շարժվել իր պահանջած ուղղությամբ։